Երգչուհի Շուշան Պետրոսյանին դուր է եկել հայ ոստիկանի խուլիգանական վարքը ակտիվիստ աղջկա հանդեպ, որի պատճառով դադարեցվել են ոստիկանի լիազորությունները։ Ինչի՞ եք դրա վատ գնահատում։ Համբույրի մեջ վատ բան կա։ Ավելի լավ չի համբույր, քան ծեծկռտուք։ Երգչուհին կադրերից դատելով նկատել է, որ ոստիկանը շատ նուրբ է գրկել իրեն անծանոթ աղջկան և համբուրել է նույնքան նուրբ։ Դուք ծանոթ եք այդ աղջկան։ Ոչ մեկն էլ ծանոթ չէ։ Չէ, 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 սպասեք։ Բա այդ աղջիկը սիրած տղան է։ Ի դեպ, երկու երեխայի մայր պատգամավորին դուր չի եկել, որ ոստիկանապետը դադարեցրել է այդ ոստիկանի լիազորությունները։ Պատգամավորը կոչ է անում շատ չծավալվել համբույրի թեմայով, նախ դա թեմա չէ, երկրորդ հերոսուհին հայ աղջիկ է, ի վերջո ի՞նչ է տեղի ունեցել, ոստիկանը համբուրել է աղջկան։ Այ մարդ, այդ ամենը այնքան քիչ է հիմա Հայաստանում լինում։ Շուշան Պետրոսյանը տեսակետ հայտնեց նաև ուսանողական վարձավճարների թանկացման մասին, թող վճարեն, որպեսզի սովորեն։ Խոսում ես երկու բառ, ոչ հայերենի է տիրապետում։ Ինտելեկտը պլինտուսից ցածր։ Երգչուհին չի դատապարտում վարձավճարների բարձրացումը, ինքը գիտի, որ ծնողները կաշվից դուրս են գալիս ուսանողական վարձերը ապահովելու համար, թող զավակները մտածեն այդ մասին։ Հաճախ անիմաստ, աննպատակ սիգարետները բերաններին, փոքրիկ երեխեք են, աղջիկներ անհասկանալի, ինչ-որ հագուստներով։